Բարսի ստեպլենդիտ գեյմերը ու Ժորջան այսօր խաղում են PUBG Mobile ու ոնց դեռ մեկ արդեն ավելացրել եմ webcam-ը, կարելի ասած webcam-ը։ Լավ, ուրեմն այսօր խաղում ենք PUBG Mobile ու ես մայս առաջին let's play-ն PUBG Mobile-ի։ Ինչքան է շումը։ Լավ, ուրեմն, սենց Մարթուս ալբորիկեն եմ սարքել կարելի ասած։ Լավ, ուրեմն, եկեք ստաստիժիանալ եկալ եմ։ Yashik, Fetch. Nu, ինչ-որ շատ լավ Yashik է նստվել, բացել եմ այս մասկին անգել պերսոնաժի վրա։ Լավ, իսկ ես չեմ սիրում, որ անդա ստեղ մնում ասրանք։ Հիմա, ուրեմն, ուր որտև ենք խաղում, խաղանք Սանուկ Սոլո։ Գնանք, գնացինք, գնանք։ Շատ չէ երկարացնեմ ես սկզբի մոմենտները, լավ։ Ուրեմն, մոռացասեմ Ժորժան, լայքերը չենք մոռանում, անպայման դնում ենք լայքերը, անպայման բաժանորդագրվում ենք ալիքին, ինձ շատ է կօգնում, գոնե որ մտնում տերում եմ մի հոգի էլ ավելացել է ալիքումս բաժանորդների թվից, դրա համար էլ եմ ուրախանում Ժորժան, հենց որ ամեն մեկիդ այդ որ սխում եք կոճակը, այդ իմ համար կարևոր է, որ ամեն մեկը սխում եք այդ բաժանորդագրվել կոճակին, հենց որ եթե նոր եք ալիքում, կարող եք բաժանորդագրվել, եթե սիրում եք PUBG Mobile կամ տարբեր խաղեր, չգիտեմ, եւ կարեք տեսնակ ալիքումս ինչ խաղեր կա։ Ու հասկանաք ընդհանուր խաղը։ Ալիքի ձևը ինչ խաղեր եմ նկարում։ Լավ, ուրեմն։ Պետք է փորձենք top 1-ը ընկնենք, բարզա։ Որ մտնում խաղում է, դա փորձում։ Բայց որ փորձում են, չի ստացվում իրաց մոտ։ Բայց հիմա ստացվում է։ Բայց որ պոտեր չլինեն, գիտեք ինչքան լավ կլինի։ Ոսկի ընդեղ կայնած մարդիկ իստվա բոտ չէին, նորմալ խաղացողներ։ Այս Սանուկում վերջին անգամ չեմ հիշում երբ եմ խաղացել, կարելի ասած բաբշի չեմ խաղացել, որովհետև վերջին ստրիմներ էի որ անում PUBG Mobile-ի, ընդեղ ընդհանրապես մենակ երանգել էի խաղում, ընդհանրապես Սանուկ չէի խաղում։ Լավ, դե բուտկամպ էին գնում, որտեղ այսա վայ։ Իշնենք բուտքամբ, որտեղ որ շատ մարդ կա, իշնենք խզարենք։ Վայ, հելը որ գլազուկը վրծնենք, ով միակի կա, ոտրենելու վաղթ վեպես իշկան է իշնում։ Ես ինձ անից շուտի չեք, երկուստ են իմ պարը շուտով եք, էլ դավայ, մեկ շիշտ զվի վեպես, որ իշնենք վեպեսը կտզվի հաստատ։ Են, ի՞նչ, ավեմով տեսակ մեկը ինչ-որ մեկին խփեց, հենց նոր ավեմով, հետ կբացատրեք, եթե ինչ-որ բան ավելացե, այ, լավ լեր, ապրես դու, բրադալջից մի հատ հավաքվում ենք, լավ, Ալեդավ, շուտ արա զագրուսկա արա, պտի մտեմ մորթեմ։ Եսի պոստը լավ չեղավ։ Գնացինք։ Ազվի մտեն իվենտար տնայի, այդ ինչ կարմիր կետ էր, որը իմ վրա ազդումա։ Ամենի մի բանի վրա, որ կարմիր կետ է ալում, անդատ ուզում մտնեմ մաքրեմ։ Այն էլ չէ ասրեցի ես անգամ։ Ուրեմն, լավ չեղավ, որ մեռա։ Դավայ, ըհն, հիմա պինգը 20-ը, հիմա պինգը 800-ը, գիժես, ծնդարարը դզվի է, դավայ, ապրես, մինիմում որը լիկ ունե 120, էյ ասում մինիմում, մակսիմում, եթե ձեր մոտ էլ մինիմում կոնե 120 էլ, մակսիմում կոնե 120 էլ, դի շատ լավա, դու կարակ արխային հանգիստ խաղակ PUBG Mobile, PUBG Mobile, կարակ PUBG Mobile խաղակ ձեր համար, ոսկի իմ մոտ որ սենց համել վիդ եմ, հողքիս նկարում, 100-ը պինգս, որ 100-ը
կամ թեկուս մի քիչ բարձր, մի քանի 108, 106, 107, կապ չունի, մինչև 110։ Ինքը կանաչա ցույց տալիս ու էդի լավ է, որ կանաչա ցույց տալիս, արդեն 120 այդվախ դեղին է ցույց տալիս։ Նորից պիտի գնանք bootcamp, ձև չկա, դեղ պիտի լավ պայքարանենք, լավ կռվենք ու լիքը քիլ անենք, գնացինք։ Իմա պինգը 100-ը, բայց ֆեպեսն ա ժորդ, ես չգիտեմ, ֆեպեսը կարող ա բոլորի մոտ լինի, իշնելուց, բոլորի չէ, որոշ մարդկանց մոտ, իշնելուց, որ ֆեպեսը իշնում ա, հիմա ամեն ինչ նորմալ ա, պրոստը ստեղ որ ցույց չի տալիս ֆեպեսը, ես մեղավոր չեմ ուղակի, չէ ցույց չի տալի, ման եմ գալի, չկա, գնացինք, գնացինք, անգարներ կարելի ա իշտել, լավ, որտեղ որ հասնենք իշնում ենք, լավ, ոչ մեկի չեմ տեսել, նույն բարշտով ու նույն մարդն ա, չէ, ախ, դավայ, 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 արես ինձ զորայ արդեր, ինը արդեր խպտում են, արա հանգստացի, իշ բագեր եղը, վայ, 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 սխալ եմ եկել, սխալ եմ եկել, արդ, առաշտով եք ես մասը, առաշտով եք, մինայք, մինայք, լավ, վավ, ովշեմ, հիմա, հելը պրծեին ես ովշեմ, սխալ տեղ գնացի, առաշտվեք, վիդյոն առաշտվեք, արդեն կազնենք են մասը, որտեղ որ ես իշնում եմ արդեն, 30 վարկյան առաշտվեք, լավ, որեմ եմ փոխում եք աշխարհ, դնմեք եռանգել, արիստա եռանգել, գնացինք, ես ոնց հասկացա, պիտի բոլտերի դեմ խաղ, լավ, կատակ եմ անում, ուրեմն ես կարմիր կետրը հեռացնում ենք արագ ստեղից, չասրիցի, չասրիցի, բայց որ նայում եմ Fortnite-ի նման ա, գիտեք մի տեսակ, ես նկարը միցակ Fortnite-ի էլի այդ աբլոշկի քինամ նմանացնում, չգիտեմ շփոթվում թե չէ, բայց դե, ես Fortnite-ը խաղացել եմ, խաղում եմ, կարող ա, կամ Fortnite-ն ա վերցնում PUBG-ից, ճիշտ ա ամենասկզբում Fortnite-ը վերցրի PUBG-ից, բայց դե այդ արդեն իրաց պրոբլեմն ա, հլը հանգիստ, ա, պինգ, ինչ լավ ա, պինգ, ա, լավ չով, դե պատենց է պտի լինի, հաջով, անում, որ ինս լուրջ եմ ասում, ավորը, ինսաք ոնց որ անհարմար ա, ինքը ինքն ա դանդաղ վազում, ես շուտ ոնես չեմ խաղացել, ուշը չեմ կարում խաղամ, վիդյո եմ նկարում, չեմ կարում վիդյոյի ընթացքում խաղամ, կամ ես ոբշե խաղալ չգիտեմ, չեմ կարում խաղամ, երևի խաղալ չգիտեմ, չեմ կարում խաղամ, լավ, ուրեմն, կատակ եմ անում, որ հոգնած չեմ լինում, հանգիստ նստում խաղում եմ, լավ եմ խաղում, չեմ ասի շատ լավ եմ խաղում, բայց ձեր երեխեքի նման չեմ խաղում, որ ասում են այսօր խաղում ենք PUBG Mobile, որտեղ իշնենք, ռաժուկ, չէ, սկուլ, սկուլ թե ռաժուկ, եկեք հենց տեղ էլ իշնում ենք, գնացինք, ժամանակ չենք ծախսում, իշնում ենք ներքև, վերջի կատկին աշորդ, վերջի, այս վիդյո ընթացքում 3 կատկա էր, առաջ երկրորդ կատկիքը շատ վատ խաղացինք, այսի պտի տոպ 10 մեջ մտնենք, այն երևի դուք արդեն առաջ էիք տվել վիդյոն ու արդեն թռնելու մոմենտն ա, թռնելու մոմենտն առաջ էիք տվել վիդյոն, ես ուրեմ գրում ապշեն ես տվարությունը ոնց որ նավիչոկ եմ ես տեղ եմ իշտում, որ հանկարծ մարդ չլի, որ ինձի հանկարծ չխփեն, ավտոմատ, անկեղծ եմ ասում, ավտոմատ ստե պրոստ է, չէ, լավ, իմ աստեղ էլ մի քանի տուն կայելի, 2x, առաջ լեմ, առաջ բրոնիկ, լես 2-ն է վեկալ, ուաու, դուլո, ավտոմատի դուլո, բոլոր խորդիք տամ մենակ էտի դնեք զենքերի վրա, է ավտոմատների վրա, որտև էտի ամնալավը, մարդիկան որ չգիտեն էլի, որ ես ինչ զորը, գնացինք, շլեմ ունենք, բրոնիկ ունենք, պիստոլետ ունենք, այ, տեսեք, եսի պեպեի գլուշցել է, հալավ չէ, ես ինստված են բանի գլուշցելից ա, էլի ավտոմատի, արա զենք չկա, լավա չէ,
շատ լավ է, լավ չի։ Դզեց բրցել ժորդ, ես ինչ ուժեղ բանա տալիս։ Ես հաստատ գիտեմ սրա ինձ լավ բան ինքը չէր կարա տար։ Դե բա բուբուկը մոբիլ է ենք խաղում, բա խոսքը բուբուկը մոբիլ է մասին։ Ո, ուզի, ուզի, ես քեզ ուզում եմ, ուզի։ Երկու X մնա դու լստեղ, կետիկ դու մնա, լստե ամեն ինչ լավ մնա։ Կարակում են արդեն, գնացին, մասնակցին, մի հատ կարաբինի կոթը վեկալ ենք, կոթա ինչ վա։ Որդրի հոպար ճանոր ես ինձ զորես պատանից ելնելը, գնացինք ներքևն են։ Ուրա այնա մետենում է մեր առաջին զոհին, հեկիք պիստարետով մի հատ փորձենք խփենք ելի։ Թե ավտոմատի վրա։ Հարա լորես մու բես, լորես բոտ ես երևի, գնացինք է, ես չեմ կպնում։ Կրանք կարանք բոքսոր պինցպի խպեմ իրան, բայց ընտեղ իրար կերան։ Մի հատ կպա, լավ դու բոտ չես, դու ոչ բոտս, իսպան ու բել չես։ Կետ ես մի քիչ զգուշ կարելի ավնել, մի քիչ, մի քիչ, շատ քիչ գիտեք, ես կեզ ես ուզիով կսպանեմ։ Շատ չուրախանաս, որ այդքան երկար ողջ մնաս երկիր ես։ Հոպ, լավ էլ ես ինչ տուֆտո բանը, ողքից, ողքից, վայ, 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 ես թու, ես թու, ի, չջոգա ես ինչ էր, էլը մի հատ մտանք իրան նա հենք, ես գիժեր թե ինձ էր գժիտը։ Չէ, մի խաղ, մի խաղ, մի խաղել ու վսե ժորդ, մի խաղ, ես մաստ է առաջ տվեք, առաջ, առաջ, առաջ տվեք։ Ես վիդյոն հիմ ես կանջատեի ու կսկսեի նորեց վիդյոնը կարել, բայց քանի որ առաջին վեբ կամրանը միացրել ու վիդյոն վատ չի ստացվում, թողենք, թողենք, թող մնա, լավ, թողեք մի քիչ էլ մնա, մտնենք երբես բան անենք, ազար անգամ կներեք, որ սենց վատ եմ խաղ մահավոր, ոչինչ, ոչինչ, բայց ինձ տեսակ ես, պրոստ ինձ սկսեց կողպես կրակելը, ուշադրություն չդարձրեցի, բայց ինձ ռեսին ուզում էի սպանեի, ու իրա վրա հաստատ կյանք չէր մնացել, պիստարետով իրեք անգամ վերջում էլ կպա, հաստատ կյանք չկար իրա վրա, ձև չկա, ես վերջին խաղն ժող, վերջին, ես է վատ խաղամ, կգցեմ, կգցեմ ալիքումս, ոչինչ, վերագրում եք գրեմ, ահավոր խաղ, է, ահավոր խաղ էլի, խաղալ կամ խաղալ չգիտեմ, լավ, կարա կոմենտարներում գրեք, որ խաղալ չգիտես, շատ վատ ես խաղում, բան չեմ ասում, ես չեմ նեղանում խաղի համար, գնացինք, իրա, հլսերը նայք, ես սովա, ես ինչը, ժորդ ես առաջ անգամ ես բան դրեմ, ես ինչ շարա զոմբի է, արա սար, ես ես բան լուր կյանքում չեմ տեսել, ես խաղ ինչ կան գիտի, զարմանալու է, իշնում ենք կանտեյներներ, չէ, չէ կանտեյներներ չէ, ես տեմ միատ մեծ վիշկը կա, մենց, ամենց, ունեմ ենք այդեղ, կարակ ստեղ արդեն դիսլեքներ դնեք, ոնց դուք ուզում եք, ես վատ խաղալու համար էլի, let's go back to the beach, գնացինք, լավ կալտակ եմ անում, լայք կտնենք, լայք, լայք չմորանակ, գնացինք, գնացինք դուխով, դավայ, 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 հասի, հասի տեղ, հասի տեղ, դավայ գնա, զորտու, զորտու, դավայ, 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 ստեղ ձև չի մարդ չլնի, ես կոնքրետ գրում եմ վիշկի վրա, ու եթե հանկարծ էլի մերնեմ, կգժվեմ, լուրջ, բայց դեկ կգցեմ անպայման, ես վիդյոն հայտնվելու է իմ ալիքում, եթե վերնագիրը կարթակ, շատ վատ սկիզբ, շատ վատ ավարտ, ռոման ես էլ ուշուտ մերը, լուրջ, պստա անգեղծ եմ ասում,
Շատ անհարմար է, լուրջ, անկեղծ։ Ես վատ խաղալուս պատճառը այդ է, արբալետ արիստե։ Ես քեզ անով մի քիչ զբաղվեմ, քան որ վիդեոյում եմ։ Մի քիչ սիրուն քիլեր անում գլուխ գովում, լավ չէ։ M762-ս ենք վերցնում, 4X երրորդ ուղիվին ես ընկա, դզեց, դզեց։ Չոն աղպերս եմ, բայ, այդ եշի։ Հիմա, մագազին դրեց սրա վրա, գնացիր դու, ստեղ դու գնացիր։ Այդ ես յուն պզարժատ ես անում, կետիկը, պեջ, մարդ, հոպ։ Ուժեղ քիլեր, սենց քիլել ոչ մեկ չի կարանի։ Մենակ ես կարում սենց քիլեր անեմ, բայց ես էլ ռզորով։ Եթե ու շատ իր դենայք, ես էլ ռզորով։ Որ ինչքան լիք պատրոն ունես, դու գիտես։ Լիք չէ շատ, ահավոր լիք պատրոն։ Դու գնացիր, դու գնացիր։ Մի րոպե սպասեք, այսենց այն հետևում պատրոն կար, բայց ոչինչ։ Հիմա, քեզ դնում ենք ատինոշնի վրա։ Հոպ, ճիշտ ուղղությամբ եմ վազում։ Կրիստներ։ Այ Քրիստո, Քրիս։ Քրիս է, Քրիս գյադը։ Կոնգնես իմ ձերը տակ գիտես, ոպ, ձերը հետ ես 30 պատրոնը վեկալ։ Կրողա երևաս, լավ էի, գնացինք, կրաշ ենք անում, դավայ, դավայ, դավայ։ Բայց մի հատ էներգեզիկ, որ ձևի համար կցած լներ կամ բինտ, ձե այդ բինտ են ձևի համար, ես շատ կուրախան էի։ Չանենք տեղները սպալի տանեք, որ գա խպենք, թե ոնց։ Ես իշատ հեռու գնացաս չի լինի, հոպ, այս կոմից էլ են գրակում։ Բայց որ կարաբին ալներ չէր խանգարը գիտեք։ Ես գիտեք է կարաբին ասեցի ու հիշեցի, որ են կատկում ինչ-որ մեկը միանգամից ավեմով մեկին սպանեց։ Մի հատ գրեք էլ այդ ոնց։ Ոնց կարդ ես բանել, ոպ կողքս, տակս մարդ կարի ասաց, կողքս չէ, ներքևում, ներքևի հարգում մարդ։ Այդ դու ես չէ հաստատ, դու ես չէ այդ կրիս, ստեղեք ինչ ես մաքրում սրպում։ Ես իչ ոտ եմ խողում։ Չես իչ էլ, ես գիտեմ իչ էլ էիր ուզում էի կայ հետևից էդ։ Ես կեզ տենց կսպասեմ, ոյ, մատես անկեղ չկպավ, բատես չկպավ կանուկի, դու լրև բոտես ու բես ինչ զիպիլ ես։ Այ մամա ջան, շատ ուժեղ իր դու խաղում բրստը, ես էր եմ ուզում կոպես խաղում, կսովոր ասնես, արդ ու իսկ այս ունես, եմ չորսատ ասվեց, դու գրանը տել ունես։ Արդ է պակվի ու դրսից բացվի մի հատ ապրես։ Լավ, հիմա մենք բարձրանում ենք վերև։ Ոն մարդ, արա, չէ բոտ կներիք։ Չխպես էլի, չխպես, պատրոն չկա ձերս։ Չէ, չէ, հանկարս չխպես, չէ, չէ, վայ, լավ պրծանք, լավ, լավ պրծանք, լավ, նատովի պան, լավ պրծանք։ Գնացինք վերև։ Ինչ էներգետիկ ունենք, չունենք։ Այս բոլիո տալիոշին էլ ես կես, ինչ կես, շատ փոքր կյանքի համար պետք չի խմել։ Գնացինք վազի հոպար, քանի քիլ, 3 քիլ ունենք, վաճի, վաճի։ Վայ, գնա, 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 գնա։
Մենք արդեն զոնայում ենք ու լավ այդ։ Լայքերը չմոռանաք, ես ձեզ հիշացնում եմ, որ չմոռանաք, ով բաժանորդագրված չի, թող բաժանորդագրվի, ինձ շատ օգնում եք, ժողովուրդ, դրանով ես լուրջ եմ ասում, ինձ ահավոր օգնում եք ձեր բաժանորդագրվելով, ու շնորհակալ եմ այն մարդկանցից, ովքեր ինձ բաժանորդագրված են ու լայք են դրում ու նայում են ինձ։ Շատ բաց տարածություն ենք դուրս գալիս ու դեմը ոպ, ինչ-որ մեկի արդրոպանդ է գցել, դավայ, ավտոներ ավելի շուտ կգնային, գիտեք։ Հասնենք էլի, մի քիչ շուտ հասնենք, ես սիրում եմ այդ մոմենտները, որ ոչ բոտա, արա ես թուրքեր ես ինչ շատ ես դե, արա միատ դեմը շգնեն լխկեմ։ Ոստե լոտ կակա, բայց որ հասկան ենք էտ էրդրոպը որտի անգաց լավ կլնի, գիտեք։ Դե ես իշկան գիտեմ, ով որ էրդրոպ ակցում խաղացողներից, դեղին ծուխա հելում դրոպից, ինչ թվումա կարելի է, ես, ո, կարլան գրեմ կամ, որ չմենք պակեք, բայց հավեշուն եմ, բայց կարամ կրուկ տամ, լոտքով գրենք դեպի կամրջի մոտ, բայց հավես չկա, մի անգամից առաջ են գրեմ, որապեց կարելի է, գիտեք, կամրջի լուրջով կարելի է պակել, գնացինք, զոնան տեսավ, ասկացավ, որ իսկականից կարելի է պակել, բայց որ կողմից, ա, հենց ես կողմից, միրոպ է, հա, հա, որտե զոնայի դուս ստիակ, ամեր կապ չուն ես գինդ հարապես, հոպար կարովա կշես, ու չես ենց կշես գիտես, լրվաճ, լրվաճ, շնարհուր, այ, իստվման իմ մոտ բավականին նորմալ զենքեր են, ու ես ունեմ 4x, ես ունեմ սկավառոտկա, սկավառոտկա, սկավառոտկային մի աշկով մի նայք, ես ես նոր իրանով մարցմանցի, այսօր չէ, երկրոպե առաջ, 4, մնմա ինչ-որ մեկը վայմաց չլնի ու փակաշ չլնի մոստը, բայց թող պակաց է լի լավ, խիչ է, կխպենք էլի, կամ ինքը մեզ կխպի։ Այ, ես հասկացված մի պզած գնեի, բայց չգնորացա, չկարողացա, ուրեմն, կարասրա ես ուզով այս ինձ զիբիլա, կարասրա մեջ ընդհարապես մարդը լինի, բայց ուստեր մենք չկա։ Բոցիս լավ կայֆով տեղը գիտեք, դե լավ դու կա, դավայ վազեցինք, վազի, դավայ, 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 կամրջի սկիզբը մի անգամից զոնայից դուրս անգնում, ու տենց էտ իսկականն է, տենց հեպտի լինի, դես ես տակ, ես ծովա, օվկյանոսը, ես խաղ օվկյանոսն է ինչտ, արամա արդ, լուրվ դեպիլ ես, խիչ ես եկեզ, արամա արդ չիվ, խեղշ լոտքին վիրավորից սիրոգիք, խեղշ լոտքը, հրապես վրջով ես իստված մարդա, ստիկ ոպշը մարդ կարա լինի, բայց նայմ եք չէ, գլազոք ես թեքելու, ձիքտեր իրա գլուխն ա թեքում, հետաք չի է, որ սենց վրցրեմ կարած գլուխ ոտհարություն աստիճան թեքես, լավ չեք սարքել, լավ չինչ է սարքել, լավ լավ արասնի, ուժիլ ես դը մարջ, ես ուզում եմ, որ խաղը աշխուժ լնի, չեմ ուզում սենց պասիվ հանկապություններ, վազի, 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 այս մեկը վերջի կատքերն է,
Streamների մասին ես կմտածեմ։ Ora. Ինչ ասեմ, ես ստրիմների մասին եմ մտածում, թաղալը։ Շնորհավոր եք ինձ, գիտեք, ես ես վիդեոյի ընթացքում շատ լավ խաղացի, բայց իրոք հազար անգամ կներեք, ահավրով ոտ խաղացի։ Ինչ հայ կռիսկյատը, հանարա, կեզ ժալը պատամ, արա, ինձ ավտոյի տակ գցելու համար։ 47-րդ տեղ, շնորհավոր եք ինձ, Դեյն Ջորջյան, ես քանը ավարտում ենք ես վիդեոն, ավարտում եմ։ Շնորհակալություն դիտման համար, շնորհակալություն լայքերի համար, շնորհակալություն, որ միջև վերջ դիտեցիք վիդեոն, ով որ բաժանորդագրված չի, երևի 100-րդ անգամ ասում, բաժանորդագրվեք, ինձ շատ օգնած կլինեք։ Էսքանը Ջորջյան, հաջողություն։